Այսօր քաղաքականությունից չենք խոսելու, ես մի հատ ֆանտաստիկ տեղում եմ, Սիգոն ճապոնական լաքշրի ամենաբարձրակարգ մաշկի խնամքի կոսմետիկայի ներկայացուցչությունն է Հայաստանում։ Ի դեպ, որ ովքեր չգիտեն Սիգոնը, ասեմ, որ մենք գիտենք ճապոնական Շիշեիդո եւ մտածում ենք, որ օ, դա ինչ որ հոտ բրենդ է, որևէ իրան հարգող ճապոնացի բնականաբար Շիշեիդո չի օգտագործում։ Մենք այս ներկայացուցչությունն ունենք։ Հիմա ես արագ ասեմ, ինձ շատ են հարցնում, թե ինչով եմ ես խնամում իմ դեմքը, եւ բոլորը գիտեն, որ ես որևէ պլաստիկ եւ այլ ֆիլերային ներարկումներ չեմ օգտագործում։ Ուրեմն սա իրենց կոսմետիկայի 60 տարի շուկայում է Սիբոնը, իրենց կոսմետիկայի հումքը հիմնական է, որ վերցնում են այդ Շանելների, Դիորների, Estée Lauder-ների մեջ լցնում են այդ վազելինը, գլիցերինը, այդ գունավոր հոտերը, ես չգիտեմ ինչերը, որոնք հա ուղղակիորեն փչացնում են մաշկը։ Մենք տեսնում ենք այստեղ ամբողջը սկվալանի, հա, սկվալանը գիտեք, հա, շնաձկան լյարդից ստացվող նյութն է, որը ֆանտաստիկ է մաշկի համար, եւ այս ամբողջ կոսմետիկան, այս շարքը խնամքի միջոցների շարք է, որը նաեւ նուրբ երիտասարդ մաշկի համար է, վիտամին C-ն, որը ուղղակիորեն անփոխարինելի է մաշկի համար։ Մենք այստեղ տեսնում ենք այս Սիգոնի ֆանտաստիկ, ուրեմն, բանը, Ղևխեշինգ, կարդամ ֆրանսերեն էլի, մաստեր, հա, վերականգնման, հա, վերաթարմացման մաստեր կլասա ամբողջ շարքը, նաև դեկորատիվ կոսմետիկա կա, SPF-ը, որը անփոխարինելի է, մենք նաև ահավոր թեթև է ինքը SPF-ը, որտեղ մենք սովորենք, չէ, SPF-ները սենց գյաջի նման, որ քսվում է մեր երեսին և այդ ամբողջ ծակոտկերները փակվում է, իսկ իրականում պաշտպանիչը պետք է լինի շատ նուրբ։ Տեղը ասեմ, ես նոր եմ բացահայտել, դա Doctors Cosmetic-ն է ներկայացուցիչը Հայաստանում Սիբոն ֆիրմայի, երեխեք հասցեն Խորենացի 29 դրոպ 3, որ գաք այստեղ նաև Ճապոնիայի դրոշը կտեսնեք, անպայման եկեք և խոստանում եմ, որ կունենաք ֆանտաստիկ խնամված ու ֆանտաստիկ առողջ մաշկ և բնավ կարիք չեք ունենա տարբեր ֆիլերների, որոնք, հավատացեք, դեմքը սարքում են բոլորին իրար նման, այտուցված, ջուր են հավաքում և տարատեսակ բոտեքսների։ Այսքանը։